Der Prof, mir Schuljapati, das hat mir sehr gut und gerne der Dame nicht schwierig hat. Vorher. Vorher, wir haben uns dann gerade, hat gab es und gerne der, als kein Modik nehmen, wir haben uns das Gorm im Band, das war nicht mehr mit Hanno. Wohl, yes, check, ես երբեք չեմ փորձել հայերեն ոնց ասեմ rope jumping չեմ փորձել փորձենք մագրցում են վերև ինչ որ շայերի կամ ինչ որ տեղից ու սենց հավեսով թռնում են վերև սենց վայրում են այդ պահը ես դուսնոցս փոքրիկ իշխանիկը այդինչ ես մատան միշտ մատանի եմ դնում ես չի գիտեմ երեք հատ մատանի եմ դրանից մեկը ու всё երևի Հա, որ մի հատ երկ բերանս անգնում, են չի դուրս գալի, մինչև ուրիշ նոր երկ չի լսեմ, ու այդ նոր երկ նորից գնք մի բերանս, մինչև ուրիշ նոր երկ չի լսեմ։ Կարալինի իմ սիրած խմբի, ասենք երաշտական ինչ-որ խմբի երկերից, նոր դուրս եկած երկերից կարող ապենց ոգի շնչվեմ, կամ չգիտեմ, Կամ պարից, հա, կարելի է, պարից կարալինի, չի դեմ վարս, բայց որ տա կնենց երաշտություն ունի, որ հոգի հարազատ են, մեջիսը պարես է, իսնց, իսրտ է։ Սպորտ, սիրում եմ խաղալ վալեյբոլ, փոքր ժամանակ լողով եմ սպաղվել ու հիմա շատ կուզեն այդ սպաղվեի, նայել էլ ֆուտբոլ եմ սիրունալ, բայց դե խաղալու մի քիչ բարդերի։ Հոբի, գիտար նվագել, հետը երգել, գրել մեկ-մեկ, ինչ-որ բանաստեղծություններ, բայց ոչ մեկին չէ, շատ քիչ մարդն ասում ստար։ Դից ֆիլմերը հոբի չի չէ։ Հիմնականում սիրում եմ փոփ-ռոք երաժշտություն, կամ թեկուզ մենակ փոփ, ցենց խումբ, որ ասեմ, կարող է ցենց հիմա շատ հայտնի չի, բայց մի 5-6 տարի ինչքան էլ ասեմ, մեկ այդ երգը չեմ ծանրանա, The Script խումբը։ Ֆիլմ Ախր ենքան շատ ֆիլմ եմ նայում, չի գիտեմ որ ասեմ։ Նենց սերիալները, որ մի երկու անգամ նայել եմ, տենց լավն են էլի, The Mentalist-ը ու Castle-ը։ Իսկ մուլտֆիլմ բանը, փոքրուս նուպակատին եմ սիրել, բայց հիմա չեմ նայում էլի։ Մարդկանց, ընկերների։ Ուզում եմ ծանոթանալ, այն որ մի քիչ առաջ ասեցի, The Script խմբի մենակատարի հետ։ Բայց մենակ իրա չէ, էլի իմ սիրած ընձ երաժիշտների հետ եք ուզում այդ ծանոթանալ, չգիտեմ դերասանների բանից։ Վերջի գիրքս կարամ ասեմ, տենց որ հիշում եմ, բաններ, Dorian Gray-ի դիման կարը։ Դե մի քանի հատ կա, մեկ օրինակ, որ մտերիմներով գնանք ճամփորդություն, ու գիշերակացով կարևոր է, մնացածը հիշ։ Մեկ է, որ ծովի մոտ մի հատ տուն լինի, փայտից ու բանը, պատուհանները մինչև գետից երկարտենց շատ ակցիոն։ Ու ես այդ պատանի մոտ կնեմ, ցենց ինձ արտանամ ծովը լինի, հենց կներից ունեմ աստղերը բան, տենց էլի։ Պիցա դե կարամ, ինչ ասեմ, բիսկվիտ բան մենց բաներ, դե ծված էղ, պլավ, որ իմ մեջ մի քիչ ինձ ազատություն տվեց այս դպրոցը, ես ինձ դրսևորեցի ինչ-որ չափով, ավելի ազատ ինձ սկսեցի պահել, այսինքն կոմպլեքսներից ազատվեցի ինձ ասած էլի, տենց։